Աննա Ամրոյան, վերջին մոտեցում 136 կիլոգրամ։ Եկեք չմոռանանք, որ նա առնվազն արծաթ էր ապահովել։ Չի նշանակում, որ ոսկի չի կարող նվաճել։ Հիմա եթե հրի 136-ը, կարող է եւ փոքր ոսկե մեդալ նվաճել։ Տեսնում եք ինչ արժեցավ Ամրոյանին 0 ստանալը պոկում վարժությունում։ Կանգնեց։ Հրեց ու կանգնել է պետք, ուղղվել է պետք, գերազանց է։ Այ սա գերազանց է իհարկե։ Այ սա պայքար է, չհուսահատվեց 0-ից հետո Աննա Ամրոյանը եւ հրում վարժությունում նա փայլուն ելույթ է ունենում, 125-ից սկսեց, 136-ով ավարտեց եւ այս արդյունքները իհարկե արտահայտում են նրա բոլոր զգացմունքները այս պահի դրությամբ։